Պարոն Ռիբինյան, ընդդիմությունն ասում է, իշխանությունը չի ամաչում, չորրորդ կարգի անորակ ցորեն է բերել, թմբկահարում էր այս ընթացքում։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ ընդդիմությունը ասում էր, սա միակողմանի ապաշրջափակում է եւ Հայաստանի համար ոչինչ չի ապաշրջափակվելու։ Հայաստանը մնալու է շրջափակման մեջ։ Հայաստանը միակողմանի զիջումներ է արել, Ադրբեջանի համար է միայն ապաշրջափակում լինելու, իսկ հիմա իրանք քննարկում են, թե ցորենը որ կարգի է։ Սա, կարծում եմ, արդեն իսկ խոսուն է, իսկ ընդհանրապես ցորենի մասնագետ ես չեմ եւ էկոնոմիկայի նախարարությանը հարցնեք, բայց ես չեմ կարծում, որ ինչ որ անհատ ձեռներեց պիտի ուզենա ներկրի ցորեն, որը իր նպատակին չի ծառայում։ Պարոն Ռուբինյան, Բայրամովի հայտարարությունների հետ կապված մեծ հայտարարություններ էր։ Ռուսաստանի, ռուսաստանական ցորենի մասին ինչ են ասում։ Նորմալ է, որակը բավարարում է իրանց։ Ցորենի հետ կապված է։ Ընդդիմության Դե տեսնում եք, դե տեսնում եք ինչ լավ է։ Ունեք ցորենի հետ կապված։ Պարոն Ռուբինյան, Բայրամովի հայտարարությունների հետ կապված ծավալուն հայտարարություններ էր, հա, տվել։ Փաստորեն հիմնական մեղքը այն էր, որ Նիկոլ Փաշինյանը ինչ որ փուլի կտրուկ այսպես փոփոխության է ենթարկել իր տեսակետը, հրաժարվել է բանակցություններ վարել ու ինչն էլ բերել է փակուղի ու արդյունքում ունենք այս ցավալի իրավիճակը, ինչն էլ հանգեցրել է պատերազմի։ Ու ավելին 19-ին ասաց առաջարկներ են ներկայացվել, որոնք մերժվել են։ Դա ոչ միայն Ադրբեջանի արտաքին գործերի նախարարն է ասում, այլ Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը եւ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Եվ պետք է ասեմ, որ Ադրբեջանի արտգործնախարարը Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը եւ Լևոն Տեր-Պետրոսյանը սխալ են ասում, Հայաստանը պատերազմ չի հրահրել, Հայաստանը պատերազմ չի սկսել, Հայաստանը չի դադարեցրել բանակցային գործընթացը։ Բանակցությունները պես է վարում։ Ես համաձայն չեմ Ջեյհուն Բայրամովի, Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի եւ Լևոն Տեր-Պետրոսյանի հետ։ Բայց փաստերը նրանք վկայակոչում, պարոն։ Ես համաձայն չեմ նրանց վկայակոչած փաստերի հետ, որովհետեւ այդ փաստերը ճիշտ չեն։ Դրանք ճիշտ փաստեր չեն։ 19 թվականի Արցախը Հայաստանը եւ էլ չի ասել, որ զրոյական կետից է ասել։ Ներողություն, Ռոբերտ Քոչարյանը ասել է Արցախը, Հայաստան, Արցախը, Ղարաբաղը 88 թվականից մինչ օրս Հայաստանի մաս է։ Ըստ Ռոբերտ Քոչարյանի եւ իր գործընկերների տրամաբանության ինքը պատերազմ է հրահրել։ Պարոն Ռուբինյան, 2019-ին առաջարկ ուղարկվել է։ Ներողություն, 2019 թվականին ինչ որ առաջարկ է եղել, որին Ադրբեջանը համաձայնվել է, իսկ Հայաստանը չի համաձայնվել։ Դե հենց դա է։ 2019 թվականին չի եղել առաջարկ, որին Ադրբեջանը համաձայնվել է եւ Հայաստանը չի համաձայնվել։ Հարգելի գործընկերներ, նախ 1000 անգամ խոսել ենք, էլի, ես չզարմանում եմ, ոնց եք ամեն անգամ գալիս հարց տալիս։ Ամեն անգամ թողեք խոսեմ, թողեք խոսեմ։ Ամեն անգամ այնպես զարմացած հարցեր եք տալիս, ոնց որ 1000 անգամ չի խոսվել դրա մասին։ Ես էլ երբ որ, հա, հաստատում եք, շնորհակալություն։ Հիացած եմ ուղղակի։ Ընդհանրապես 2008 թվականից սկսած, երբ որ ընդունվեցին մադրիդյան սկզբունքները, բոլոր առաջարկները նույն էության մեջ են եղել եւ Լևոն Տեր-Պետրոսյանը շատ լավ նկարագրել է ինչ է նշանակում մադրիդյան սկզբունքները։ Նշանակում է Լեռնային Ղարաբաղի ինքնորոշում Ադրբեջանի կազմում, որովհետեւ երբ որ տարածքային ամբողջականության եւ ինքնորոշման սկզբունքները մեկտեղում են, ստացվում է ինքնորոշում Ադրբեջանի կազմում։ Դրանից հետո բոլոր առաջարկները, որոնց մի մասը ի դեպ Ադրբեջանն է մերժել, ենթադրել են դա։ 2019 թվականի առաջարկը սկսում է հետեւյալով. Ադրբեջանի նախագահ եւ Հայաստանի նախագահ։ Ես ձեզ ուզում եմ հիշեցնել, որ 2019 թվականին Հայաստանի նախագահ Նիկոլ Փաշինյանը չէր, Արմեն Սարգսյանն էր, եւ Արմեն Սարգսյանը չէր վարում բանակցություններ։ Հետևաբար 2019 թվականի փաստաթուղթը եղել է Սերժ Սարգսյանի նախագահության ավարտի դրությամբ ինչ որ հանրագումար, որը Հայաստանը չի մերժել։ Հայաստանը որևէ առաջարկ չի մերժել։ Բայց ընթացք էլ չի տրվել փաստորեն։ Ինչ նշանակում է։ Իսկ 2016 մի վայրկյան, մի վայրկյան, 2016 թվականի առաջարկներին Սերժ Սարգսյանը ընթացք տվել է, կամ դրանից նախորդած որևէ առաջարկի ընթացք տրվել է։ Եվ մի կարևոր բան էլ եմ էլի ես ուզում ասել։ Ընդհանրապես բոլոր նախագահները նախկին, այսպես կոչված, ինչ են ասում։ Ասում են, այ որովհետև իրանցից երկուսը երբեք չեն ընտրվել նախագահ, մեկն էլ մի անգամ է ընտրվել, երկրորդ անգամ չի ընտրվել։ Այ դրա համար այսպես կոչված։ Ինչ են ասում։ Ասում են, ամեն մեկը իր նախագահության տարիներին, էլի, այսպիսի հանճարեղ առաջարկներ կային, այսպիսի շատ լավ ծրագիր կար, այսպիսի շատ լավ ծրագիր կար։ Էս շատ լավ, եթե այդքան լավ առաջարկներ կային, ինչի՞ չեն իրագործվել այդ առաջարկները։ Մի վայրկյան, մի վայրկյան, թողեք, մի վայրկյան, թողեք հարցին պատասխանեմ։ Հաջորդը, Իրականում մադրիդյան սկզբունքներով ենթադրվող առաջարկները մենք պրակտիկայի մեջ իրականում տեսել ենք ախր։ Մենք տեսել ենք այդ առաջարկի ընդունումը ինչ էր ենթադրում, որովհետև առնվազն 2010-ականներին հնչած բոլոր առաջարկները ենթադրել են ինչ, որ հայկական ուժերը դուրս են գալիս 7 շրջաններից, տարբեր վարիացիաներով, հա, բայց 7 շրջաններից, Լեռնային Ղարաբաղում եւ Լաչինի միջանցքի շուրջ առնվազն ռուս խաղաղապահներ են կանգնում եւ կարգավիճակի հարցին չի լինում անդրադարձ։ Այս իմ նշած ամեն ինչը նոյեմբերի 9-ի հայտարարությամբ տեղի է ունեցել։ Մենք արդեն տեսել ենք ինչ է լինում, երբ որ հայկական ուժերը դուրս են գալիս 7 շրջանների մի մասից, երբ որ մնում է Լաչինի միջանցք եւ Լեռնային Ղարաբաղ ռուս խաղաղապահների կանգնելով, եւ տեսել ենք, որ դա որևէ կերպ մի ես հասկանում եմ, որ Հրապարակ օրաթերթը մի քիչ խնդիրներ ունի, բայց մի ընդհատեք ինձ։ Ես խնդիրներ բացարձակ չունեմ, ու երբ որ ես պատասխանում եմ, մի ընդհատեք ինձ, մի ընդհատեք ինձ, մի ընդհատեք ինձ, 5 շրջան պետք է մի ընդհատեք ինձ, մի ընդհատեք ինձ։ Եվ հետեւաբար մենք տեսել ենք, դե չշարունակեցի ուղղակի խնդիրներ ունի ինչի հետ, որովհետեւ փորձում եմ պահել բարեկրթության սահմանները։ Եվ մենք տեսել ենք, որ ոչ նոյեմբերի 9-ի հայտարարությունը եւ ռուս խաղաղապահների ներկայությունը Լեռնային Ղարաբաղում չի խանգարել, որպեսզի Ադրբեջանը 2023 թվականի սեպտեմբերին իր վերահսկողության տակ վերցնի Լեռնային Ղարաբաղը։ Հետեւաբար, երբ որ իրանք ասում են, այ այն ժամանակ էս ինչն էր, այն ինչն էր, այն ինչն էր, մենք դրա իրագործումը գետնի վրա տեսել ենք։ Պարոն Ռուբինյան, մեկ այլ հարցի անդրադառնանք։ Ներողություն, էլի, հարց ունեք։ Այո, խնդրեմ։ Չեք կարծում, որ բանակցություններից հետո, այդ ձեր ասած, որ տեսել ենք, եւ պատերազմից հետո բոլորովին ուրիշ վիճակ էր լինելու։ Այսինքն մեզ արդեն մենք ստորացուցիչ պարտություն էինք կրել, դրանից հետո ինչ էինք ակնկալում։ Իսկ եթե բանակցություններով գայիք այդ 7 շրջաններին, ուրիշ ձև չէր լինի, դուք ավելի լավ գիտեք, հիմա դա պատերազմական ելքով իրավիճակ ուրիշ բան է, բանակցությունների ելքով իրավիճակը ուրիշ բան է։ Հիմա ինչ եք ասում, որ մենք տեսել ենք այդ վիճակը։ Որովհետև մենք տեսել ենք այդ վիճակը։ Ես ձեզ ասում եմ, եթե փաստարկն այն էր, այն է, երկու մասի էլի բաժանենք փաստարկը։ Իրանք ասում են, այ մեր ժամանակ քննարկում էր այս հանճարեղ լուծումը եւ շարունակությունը, մեղադրանքներ մեզ։ Հիմա ես ասում եմ, հակափաստարկ համար 1, եթե ձեր ժամանակ քննարկում էր այդ հանճարեղ լուծումը, ինչի այդ հանճարեղ լուծումը չի իրագործվել։ Գուցե որովհետև այդ հանճարեղ լուծմանը Ադրբեջանը չի համաձայնվել երբեք։ Հակափաստարկ համար 2, նույնիսկ եթե այդ ձեր պատկերացրած հանճարեղ լուծմանը Ադրբեջանը համաձայնվեր, այդ լուծումը արդեն իսկ հայտնի է, ենթադրելու էր 7 շրջանների վերահսկողության հանձնում Ադրբեջանի, կամ 7 շրջանով, կամ 5+2, կամ Լաչինի միջանցք պահելով, այսքան կիլոմետրաժով կամ այսքան, բայց էությունը շատ չի փոխվում։ Եվ Լեռնային Ղարաբաղի շուրջ ռուս խաղաղապահ զորամիավորման տեղակայում։ Հիմա ասում եմ, մի պայմաններում, երբ որ Լեռնային Ղարաբաղի շուրջ ռուսական խաղաղապահ զորակազմի տեղակայում տեղի ունեցել էր եւ Լաչինի միջանցքի շուրջ, Ադրբեջանը գրավել է Լեռնային Ղարաբաղը։ Հետևաբար իրենց պնդումը, որ տեսեք, այսպիսի հանճարեղ բան էր լինելու, նախ փաստ չի որ լինելու էր, երկրորդն էլ լինելու դեպքում մենք արդեն տեսել ենք դա ոնց է ավարտվում։ Այն ժամանակ Ռուսաստանի հետ հարաբերությունները այնքան փչացած չէին, որքան օրինակ պատերազմից հետո, երբ որ հակառուսական նոտաներ էին։ Ինչ հակառուսական նոտա։ Ինչ հակառուսական։ Սերժ Սարգսյանի հարցազրույցն ա ելել։ Սերժ Սարգսյանի հարցազրույցը ես կներեք, ես հո մազոխիստ չեմ Սերժ Սարգսյանի հարցազրույցը դնեմ 7 ժամ նայեմ։ Չէ, դուք գոնե փող եք ստանում դրա համար, լրագրող եք, ձեր գործն է։ Ո՞վ է ասում, ես վստահ չեմ։ Առավոտ ժամը 6-ից Դե գրոհեց Facebook-ում։ Դե հիմա անպայման չի նայել դրա համար, բայց չէ, չեմ նայել Սերժ Սարգսյանի հարցազրույցից մի ուշագրավ դրվագ կա, դուք Նիկոլ Փաշինյանի ամենամերձավոր թիմակիցներն եք, հեղափոխության ժամանակ միշտ կողքին եք եղել։ Ասում է այդ ժամանակ Նիկոլ Փաշինյանին փոխվարչապետի պաշտոն են առաջարկել։ Ես նման բան չեմ։ Ո՞վ է, Սվիտասկին է նրան ասել այդ մասին։ Ես չգիտեմ, ես Նա է ասել Սերժ Սարգսյանին։ Դե ես չգիտեմ ինչ են խոսել Սվիտալսկին Սերժ Սարգսյանի հետ, ես նման բան երբեք չեմ իմացել։ Նիկոլ Փաշինյանի հետ զրուցել է եւ Փաշինյանը Սվիտալսկուն այդ մասին ասել է։ Ես նման տեղեկություն չունեմ։ Այսինքն նման բան չի քննարկվել, չի եղել։ Ես համենայն դեպս տեղյակ չեմ եւ ես վստահ եմ, որ տեղյակ կլինեի, եթե այդպիսի բան եղած լիներ։ Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի հարցազրույցներում այսպես կարմիր թելով գծված իրենք երկուսն էլ նույն բանն էին պնդում բանակցությունների հետ կապված, ձեզ մեղադրում են դուրս թողեցիք բանակցություններից, պատերազմը դուք հրահրեցիք։ Ինչ որ միտում կա այս հարցազրույցների իրար հաջորդականության մեջ, նաեւ դրան գումարենք Նարեկ Կարապետյանի հարցազրույցը դրսի լրատվամիջոցներին, էլի ձեզ մեղադրանքներ։ Դե Ժորժ ջան, ասում եմ, ես համաձայն չեմ Ադրբեջանի արտգործնախարարի, Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի եւ Լևոն Տեր-Պետրոսյանի պնդումների հետ։ Ես համաձայն չեմ եւ ճիշտ եք նկատում, որ այդ պնդումները նույնն են։ Հիմա դուք դատեք, նորմալ է, որ Ադրբեջանի արտգործնախարարը մեղադրում է Հայաստանին պատերազմ հրահրելու, բանակցային գործընթացը կանգնացնելու մեջ, ինչը հասկանալի է, որովհետեւ ինքը հակառակ կողմն է, պետք է հակառակ կողմին մեղադրի, բայց նորմալ է, որ նույն մեղադրանքը Հայաստանի հասցեին հնչեցնում են Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Լևոն Տեր-Պետրոսյանը։ Ասեմ ավելին, նշեցիք Սերժ Սարգսյանի նախկին աշխատակազմի ղեկավարի որդու հարցազրույցը, որ ես էլի չեմ նայել, բայց մի հատված տեսել եմ, որտեղ ասում է, որ 2023 թվականին Հայաստանի վարչապետը հայերին Լեռնային Ղարաբաղից տեղափոխեց Հայաստան։ Կարծես որևէ բան չէր եղել, ուղղակի Հայաստան, Նիկոլ Փաշինյանը էթնիկ զտման ենթարկեց Լեռնային Ղարաբաղը։ Էս են էս մարդիկ, իրանք ինձ թվում է մեկ-մեկ, ես հասկանում եմ քաղաքական գործունեություն, ընդդիմադիր գործունեություն, բայց պետք է տարբերակես պայքարը երկրի իշխանության դեմ, ինչը նորմալ է, եթե դու ընդդիմադիր ես, պայքարից քո պետության դեմ։ Պարոն Ռուբինյան, մի րոպե կներեք, էլի, Բայրամովը ասում էր, որ այդ իրավիճակում, այդ շրջանում իրենք փաստեր են հավաքել եւ միջազգային հանրությանն են ներկայացրել այդ փաստերը, մասնավորապես նշում էր Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը Արցախը Հայաստան է եւ վերջ, Տավուշյան դեպքերից հետո այդ ցուցադրաբար միջոցառումը, մեդալներ հանձնելը, համահայկական խաղերի անցկացումը Ստեփանակերտում։ Դուք այնուհանդերձ չեք կարծում, որ այդ ամենը ինչ որ կերպ նպաստեց, որ Ադրբեջանն ավելի ագրեսիվ դառնա։ Ես համաձայն չեմ Ադրբեջանի արտգործնախարարի Ռոբերտ Քոչարյանի եւ Լևոն Տեր-Պետրոսյանի եւ Սերժ Սարգսյանի պնդումների հետ, որ Հայաստանը հրահրել է պատերազմ։ Ես դրանց հետ համաձայն չեմ։ Ես համաձայն չեմ Ադրբեջանի արտգործնախարարի եւ Ռոբերտ Քոչարյանի այն պնդման հետ, թե իբր 2020 թվականին Հայաստանը Տավուշում հուլիսին սահմանային պրովոկացիայի է դիմել։ Ես համաձայն չեմ Ռոբերտ Քոչարյանի եւ պարոն Բայրամովի միջեւ, այդպես է ասել։ Ու մի կողքից բան արեք, մեկնաբանեք իմ ասածները։ Հաջորդը, ես կարծում եմ պատճառը, որ Ադրբեջանը սանձազերծեց պատերազմ 44 օրյա, հետեւյալի մեջ է։ Այն տարիներին, երբ որ պետք էր Հայաստանի ռազմական բյուջեն մեծացնել, որպեսզի հարաբերակցությունը Ադրբեջանի հետ ռազմական բյուջեից մեկը մեկինից չդառնա մեկը 5-ին 2008 թվականի դրությամբ, պետք էր այդ տարիները օգտագործել Հայաստանի ռազմական բյուջեն մեծացնելու համար, ոչ թե Ռոբերտ Քոչարյանի ընտանեկան բյուջեն մեծացնելու համար կամ Սերժ Սարգսյանի ընտանեկան բյուջեն մեծացնելու համար եւ այսպես շարունակ։ Այդ է պատճառը եղել 44 օրյա պատերազմի, երբ որ բալանսը այնպես էին խախտել, որ չկար զսպիչ հանգամանք։ Շատ պարզ։ Ինչ։ Բալանսը խախտված էր։ Յա, պատերազմը հենց այդ է սկսում է, երբ որ բալանսը խախտվում է եւ ոչ թե հավասար։ Ինչի պետք է Ադրբեջանը, մի վայրկյան, մի իմ հետ հավասար խոսեք։ Ինչի պետք է հավասար խոսում եք, հենց հիմա դուք իմ հետ հավասար խոսում եք։ Ինչի պիտի Ադրբեջանը 2000-ականներին պատերազմ սկսեր, եթե ինքը տեսնում էր, որ իր ռազմական բյուջեն ավելանում է եւ Ռոբերտ Քոչարյանի ընտանեկան բյուջեն է ավելանում։ Հայաստանի ռազմական բյուջեն ճիշտ համամասնությամբ չի ավելանում։ Ինքը ընդամենը պիտի սպասեր, երբ որ այդ համամասնությունը պետքա փոխվեր իր օգտին։ Եվ երբ որ Ռոբերտ Քոչարյանը ասում է՝ իմ տարիները եղել են խաղաղ, խաղաղ պարտքով վերցրած տարիներ են եղել, իհարկե։ Այն տարիները, երբ որ պետք էր ծախսել ռազմական բյուջեների համամասնությունը պահելու համար, ինքը ծախսել է իր ընտանեկան բյուջեն մեծացնելու համար, արդյունքում իր նախագահության ավարտին մեկը մեկին հարաբերակցությունից դառել է մեկը 5-ի հարաբերակցություն։ Հիմա ինչ փաստարկներ բերեք, ակնհայտ է, որ այդ տարիներին Համաձայն եք իմ փաստարկների։ Ոչ, համաձայն Իա, ինչի համաձայն չեք, բա։ Բացատրում եմ, ակնհայտ է, որ այդ Ինչի համաձայն չեք, ասեք։ Որովհետև այդպես չի իրականում։ Դուք Բա ո՞նց է։ Այսինքն ուզում եք ասեք 98-ի եւ 2008-ի համեմատությունը ռազմական բյուջեների մեկը մեկի ու մեկը 5-ի չի եղել։ Գուցե այդպես է եղել, բայց դա Գուցե չէ, այդպես է եղել։ Հրահրելու Ադրբեջանի պատերազմը։ Ո՞վ է հրահրել Ադրբեջանի հետ այդ պատերազմը։ Դուք ասում եք, ասում եմ, որ հրահրել։ Իսկ դուք ինչ եք ասում։ Ես ասում եմ, Չէ, չէ, ինչ եք դուք ասում։ Նպաստել են, որ Ադրբեջանը Ես էլ ասում եմ, նպաստել են հետեւյալ քայլերը, որպեսզի սկսվի պատերազմ։ Նպաստել են հետեւյալ քայլերը 98-ից 2008 թվին եւ դրանից հետո։ Նպաստել են հետեւյալ քայլերը. Ադրբեջանում աճել է ռազմական բյուջեն, մեր երկրում աճել է երկրի ղեկավարների ընտանեկան բյուջեները։ Այ դա է նպաստել պատերազմի սկզբին։ Բայց անկախ Բայց ձեր ասածով հիմա թվաքանակով մեզնից մի քանի անգամ մեծ պետությունները մեզ պիտի խժռեն։ մենակ ռազմական բյուջեով, հա, բանակցությունները դուք գոնե բանակցող մարդ եք։ Դե ես էլ, հա, շատ լավ, այդ բանակցությունները, ասում եմ, իրանք եթե այդքան հանճարեղ բանակցողներ էին, այդքան հանճարեղ ծրագրեր կային, ինչի՞ չեն իրագործվել այդ ծրագրերը։ Կամ որ ասում են, Նիկոլ Փաշինյանը եկավ եւ բանակցությունները փակուղի մտցրեց։ Սիրելիներս, Սերժ Սարգսյանը, Սերժ Սարգսյանը 2000, դե մի ընդհատեք ինձ, սիրելի իմ բարեկամ, մի ընդհատեք ինձ։ Սերժ Սարգսյանը 2018 թվականի ապրիլին այս դահլիճում, երբ որ ընտրվում էր Հայաստանի վարչապետ, հարց են տվել իրան բանակցությունների մասին, ասել է, բանակցությունները կանգնած են, փակուղիում են։ Կանգնած են կարծեմ։ Հետո էլ ասում է, այլևս թեկուզ փակում ավելի լավ։ Հետո էլ ասում է, այլևս երկար ժամանակ մենք պետք է, բան, բառացի չեմ հիշում, բայց ձեր գործն է, էլի կգտնեք այդ ցիտա։ Ասում եմ, մի խոսքով պետք է հույս չունենանք, որ չի լինելու բախում, այդպես մի բան։ Իր հարցազրույցը որ նայած լինեիք, կտեսնեիք, ասում է, որ շատ հաճախ է։ Դե գուցե, դե հիմա գուցե տարբեր մարդիկ տարբեր ձև արդարացնում են իրանց իշխանության օրոք գործած սխալները, մեղքերը եւ այլն։ Բախվի մասին վարչապետի հայտարարությունից հետո ձեր ընդդիմախոսները ենթադրում են, որ զիջումներ կլինեն, ասենք։ Դե մի քիչ աբսուրդային է, հա։ Ձեր կարծիքով այդպիսի հնարավորություն կարող է լինել, մի քիչ զիջումներ լինել եւ մենք դրա դեմը չկարողանանք առնել։ Մի քիչ աբսուրդային են մեր ընդդիմադիր գործընկերների քննարկումները, որովհետեւ երբ որ վարչապետ Փաշինյանը չի խոսում մեր օկուպացված տարածքների վերադարձի մասին, չնայած ինքը միշտ է խոսում է, բայց ասենք թե 3 օր չի խոսում։ Ասում են, ահա, ինչու նա չի խոսում մեր օկուպացված տարածքների վերադարձի մասին։ Երբ որ ասում են, մենք պետք է վերադարձնենք մեր օկուպացված տարածքները, այդ թվում Արցախը, ասում են, այս ինչ է, ուրեմն զիջումների անեմ։ Հիմա, ինչ վերաբերում է անկլավային հարցերին, դրանք պետք է որոշվեն սահմանազատման հանձնաժողովների աշխատանքի շրջանակներում։ Սահմանազատման հանձնաժողովները ընդունել են աշխատակարգ, որը նաև մեր կողմից, օրինակ, վավերացվել է ազգային ժողովում, իրենց կողմից իրենց համապատասխան ներպետական ընթացակարգերով վավերացվել է։ Դա ինչ է ենթադրում, ըստ այդ աշխատակարգի սահմանազատման հանձնաժողովների աշխատանքը ինչ է ենթադրում, որ իրենք պետք է դե բնականաբար իրավական հիմքերը դնեն իրար առաջ, քննարկեն, նկատի ունեմ ամբողջ սահմանի սահմանազատման համար տարբեր հատվածների, տարբեր, թողեք ավարտեմ։ Սահմանազատման հանձնաժողովում կողմերը պետք է դնեն տարբեր հատվածների վերաբերյալ իրենց ունեցած քարտեզագրական, իրավական հիմքերը եւ այլն եւ այլն։ Իրականացնեն սահմանազատում, ստորագրեն վերջում սահմանազատման բաները, պրոտոկոլները, այսպես կոչված։ Ամենավերջում նաև պետք է պայմանագիր, երբ որ ավարտեն սահմանազատման գործընթացը, պետք է միմյանց հետ պայմանագիր կնքեն դելիմիտացիայի վերաբերյալ։ Չէ, դա հաստատ մինչև ընտրությունները չի լինի, որովհետև դա երկար աշխատանք է։ Նաև սահմանազատման գործընթացը հնարավորություն տալիս է տարածքների փոխանակում անելու, բայց եթե օրինակ տարածքների փոխանակում չի լինում, հանրաքվեի պահանջ չկա, որպեսզի օրինակ պայմանագիրը սահմանազատման վերաբերյալ ստորագրվի եւ վավերացվի։ Եթե ընթացքում որոշվի ինչ-որ տարածքներ փոխանակել, այդ դեպքում արդեն հանրաքվեով է լինում։ Հիմա որևէ նորություն չկա այդ հարցերով։ Այսինքն սահմանազատման հանձնաժողովի հանդիպում այս վերջին շրջանում չի եղել եւ նոր զարգացումներ չկան։ Որտեղից է ծագել։ Արծվաշենի թեման ծագել է այն պահից, երբ որ Արծվաշենը օկուպացվել է։ Այսինքն կանգնած է սահմանազատման այդ Ինչ հանձնաժողովների գրավել են, աշխատանքը։ Գրավել են։ Ես ու դուք, ես Արծվաշենում էի այդ օրը։ Դե, ես այդ օրը, բայց բան չէի, վստահ չեմ, խոսել գիտեի, թե չգիտեի։ Դրա համար ես այդքան լավ չեմ հիշում։ Պարոն Ռուբինյան, այսինքն սահմանազատման աշխատանքների գործընթացը Դե տարբերություն կա մի քիչ էլ։ Ինչ։ Կանգնած է աշխատանքը սահմանազատման Կանգնած չի, բայց նկատի ունեմ նոր, կանգնած չի, բայց նոր հանդիպում դեռ տեղի չի ունեցել, կունենա, որևէ խնդիր չկա, այսինքն ինքը իր հունով գնում է։ Այլ կերպ ասած, որպեսզի հստակ լինենք, սահմանազատման հետ կապված, այդ թվում անկլավային հարցերով որևէ նորություն չկա։ Իրավական հիմքերի առումով էլ չկա։ Դա պետք է սահմանազատման հանձնաժողովում քննարկվի։ Նիկոլ Փաշինյանն ասում է դեռ պետք է իրավական հիմքեր ներկայացնեն։ Դե ախր նոր պատասխանեցի։ Չէ, բայց հիմա այլ հարցեր կա։ Չէ, որովհետև այլ մի րոպե, Ռուզան, մի րոպե։ Հիմա երբ որ վարչապետը խոսույթ է փոխել։ Ինչո՞վ է խոսույթ փոխել։ Դե նախկինում գոնե ասում էր պետք է իրավական հիմքեր ներկայացնել, հիմա չի ասում։ Չէ, որովհետև դա ակնհայտ է, որ պետք է տեղի ունենա սահմանազատման հանձնաժողովում։ Սահմանազատման հանձնաժողովում չի կարող սահմանազատվել սահմանի անգամ 1 սանտիմետր առանց համապատասխան իրավական հիմքերի։ Արծվաշենի մասին է խոսել վարչապետը, մենք Արծվաշենի իրավական հիմքերի վերաբերյալ որևէ կասկած չունենք։ Կներեք, հիմա նաև այսպիսի բաներ կան, կարծիքներ կան, մի րոպե, ասում են Արծվաշենը որևէ ռազմավարական նշանակություն չունի, այնինչ, բայց այն Ժողովուրդ ջան, Արծվաշենը մեր տարածքն է, հասկանում եք, ես սահմանադրորեն պարտավորված եմ խոսել Արծվաշենի վերադարձի անհրաժեշտության մասին, որովհետև դա մեր տարածքն է։ Մեր տարածքն է, չեմ կարող չխոսել Արծվաշենի մասին, սրա մասին է խոսքը։ Ընդ որում ոչ միայն Արծվաշենի, Ջերմուկի հատվածի տարածքների մասին, Սյունիքում հատվածներ կան, Տավուշում հատվածներ կան։ Պարզապես կներեք, այն անկլավների մասին, էլի անկլավների մասին որ խոսում են, պարոն Ռուբինյան, ասում են, որ եթե դա անցնեն Ադրբեջանում, մենք ճանապարհների ենթակառուցվածքների խնդիրներ ենք ունենալու։ Ես էլ ասում եմ, որ այդ հարցերը ենթակա են քննարկման սահմանազատման հանձնաժողովում եւ այդ հարցերի հետ կապված արդեն երբ որ սահմանազատումը հասնի դրան, այդ հարցերին, արդեն կողմերը կորոշեն այդ հարցին ոնց անդրադառնան։ Տեսականորեն, եթե փոխանակման որոշում լինի ընդհանրապես որևէ սահմանային որևէ հատված, որևէ հատվածի հետ, դա հնարավոր է անել միայն հանրաքվեով։ Կներեք, բայց մենք մի փորձ տեսանք, որ ոչ, մենք տեսանք, որ Կիրանցի հատվածում հնարավոր չեղավ ճանապարհի հետ կապված այնպիսի որոշում կայացնել, որ գոնե ճանապարհը մնա Հայաստանին, հայ գյուղին եւ նոր ճանապարհ կառուցել։ Որովհետեւ այդ կոնկրետ այդ կետում որոշում չկար տարածքային փոխանակման։ Բայց ի դեպ, եթե այդ ժամանակ էլ լիներ, պետք է հանրաքվե լիներ։ Հա, դուր։ Նիկոլ Փաշինյանը գրառում էր արել, որ մինչև տարեվերջ առաջարկների մասին փաստաթղթերը կհրապարակի եւ ասել էր, կարծես թե սպառնացել էր Սերժ Սարգսյանին, որ նաև մի նամակ է հրապարակել։ Դուք տեղյակ եք ինչ նամակի մասին է, որովհետեւ դուք նաև փոխարտգործնախարար եք եղել։ Գուցե տեղյակ եք ինչ փաստաթղթի նամակի մասին է։ Դե ես ինչ որ նամակներ տեսել եմ Սերժ Սարգսյանի գրած, բայց չգիտեմ վարչապետը որ նամակի հետ էր։ Չէ, նկատի ունեմ բանակցային գործընթացում տարբեր երկրների ղեկավարներին ուղղված նամակներ տեսել եմ, բայց ես չգիտեմ ինչի մասին է խոսքը։ Զիջողական տրամաբանություն կար։ Նարեկ ջան, լավ է։ Ոնց կարող է Սերժ Սարգսյանը, ոնց կարող էր զիջողական լինել։ Ոչ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Տեր-Պետրոսյանը, իրենք ուղղակի բաներ են, չէ, քաջարի մարտիկներ են եղել, ինչ զիջողական։ Այդ քաջարի մարտիկ։ Հայկական է։ Փաստը։ Ինչ։ Իրենց տարիներին 20 տարի Արցախը հայկական է եղել։ Դուք հիմա ինչ պարզաբանում եք բերեք, պարոն Ռուբինյան, ձեր տարիներն Արցախը Նախ ես առաջարկում եմ, ոչ թե դուք իմ հետ բանավիճեք։ Չէ, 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 դե էսի բանավեճ է։ Բայց բանավեճ է, բայց դեմ չեմ։ Ես ձեր հետ բանավիճ եմ, խնդիր չեմ տեսնում։ Բայց առաջարկում եմ, ոչ թե դուք իմ հետ բանավիճեք, այլ Ռոբերտ Քոչարյանը թող գնա Նիկոլ Փաշինյանի հետ բանավիճի։ Ինչ վատ կն։ Ինչի ենք միջնորդավորված բանավիճում Ռոբերտ Քոչարյանի հետ, կարող եք ինձ բացատրել։ Մի խնդրում եմ, էլի, դուք որևէ մեկի խոսնակը չեք, խնդրում եմ, մի ընդհատեք ինձ, Աստծու սիրուն։ Տեսեք, թող ինչ ենք միջնորդավորված, օրինակ ինչի եք դուք Քոչարյանի թեզը, ընդ որում որևէ ուշադրություն դարձ, մի վայրկյան էլի, մի վայրկյան, ասում ինչի եք դուք Քոչարյանի թեզը հիմա ինձ փոխանցում, որ ես այդ թեզին հակափաստարկ բերեմ։ Ես առաջարկում եմ հետևյալը. եկեք միջնորդներին արանքից հանենք ամենայն հարգանքով ձեր հանդեպ։ Եվ իմ հանդեպ էլ, ես էլ չէ, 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 ես առաջարկում եմ մեր գործը հեշտացնել։ Թող Ռոբերտ Քոչարյանը բանավիճի Նիկոլ Փաշինյանի հետ։ Հասկանում եք, պարզ բան եմ ասում։ Ի դեպ, ուր է Փայլակը։ Գնաց Փայլակը, ափսոս։ Լավ, չեմ ասի, ուրեմն ինչ ուզում էի ասել։ Եվ հաջորդը, որ կրկին վերադառնում եմ հետևյալին, երբ որ Արցախը հայկական էր, երբ որ Լեռնային, իսկ ի՞նչ է դա նշանակում, երբ որ Լեռնային Ղարաբաղում ապրում էին հայեր։ Մենք առաջարկում էինք ճանապարհ, երբ որ մենք հայտարարեցինք, որ նշաձողը պետք է իջեցնել, այդ թվում Քոչարյան Ռոբերտը, Սերժ Սարգսյանը, մյուսները, Դաշնակցությունը, Լեռնային Ղարաբաղում իրանց այդ աֆիլացված ուժերը մեզ դատապարտում էին դավաճանականության մեջ եւ էս ինչի մեջ, այն ինչի մեջ։ Իրանք արդյունքում ինչ արեցին։ Իրանք եւ իրանց հետ ասոցիացված ուժերը, այդ թվում Լեռնային Ղարաբաղում Դաշնակցությունը, այնպես արեցին, որ Արայիկ Հարությունյանը հրաժարական տա, ընտրեցին նախագահ Լեռնային Ղարաբաղում, ստեղ Երևանում հանրահավաք էին անում, Նարեկը մոտեցավ առնվազն Քոչարյանին, Սարգսյանին չեմ հիշում, մոտեցավ թե չէ, ասեց ինչ կարծիքի եք Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցածի մասին, ասեցին շատ լավ է, հուսով ենք նույնը Հայաստանում կլինի։ Հայկ Մամիջարյանը ստեղ ազգային ժողովում էր, ասում էր, եւ կհնչի զանգը, ինչ որ մի բան կլինի։ Ու ընդամենը օրեր անց Լեռնային Ղարաբաղը հայաթափվեց։ Հասկանում եք։ Հիմա դուք ուզում եք սրա մասին օրինակ մի օր հարցնեք Որ խնդրեմ, ինչ որ մեկը ձեզնից Սերժ Սարգսյանին կամ Ռոբերտ Քոչարյանին կհարցնի, պարոն Քոչարյան, պարոն Սարգսյան, այդ 2023 թվականի ամառը, որ Օպերայի Ազատության հրապարակում հանրահավաք էիք անում, ասում էիք, շատ լավ է այն ինչ տեղի ունենում Լեռնային Ղարաբաղում, հուսով ենք նույնը Հայաստանում տեղի կունենա։ Մամիջանյան Հայկն էլ ասում է, շուտով կհնչի զանգը, ու դրանից մի քանի օր հետո Լեռնային Ղարաբաղը հայաթափվեց։ Իրանք ի՞նչ նկատի ունեին։ Դե եթե իրանք փաստ 10-15 օրվա իշխանությունը չէր կարող հանգեցնել Արցախի։ Շատ լավ, դե ուրեմն նույն անալոգիայով, եթե 10-15 օրվա իշխանությունը չէր կարող հանգեցնել Լեռնային Ղարաբաղի հայաթափմանը, այդ ո՞նց են իրանք 30 տարի երկիրը կառավարելուց հետո, երբ որ մի իրավիճակ, երբ որ հավասար ռազմական բյուջեն ունենց են անում, որ մի քանի անգամ Ադրբեջանի ռազմական բյուջեն աճում է, ու դրանից հետո մենք գալիս ենք իշխանության 1.5 տարվա մեջ, այսինքն այդ նույն անալոգիայով մենք մեղավոր ենք, որ պատերազմը սկսել, բայց իրանք մեղավոր չեն։